Գիտեք, հարցը շատ բարդ է իրականում, եւ այդ հարցում որպեսզի մենք կարողանանք ճիշտ մոտեցումներ եւ որոշումներ ունենանք, նախ եւ առաջ պետք է տիրապետենք այն ամբողջ ինֆորմացիային, որը գոյություն ունի, բայց այսօր վադրությամբ մենք չենք կարող ասել, որ տիրապետում ենք այդ ամբողջ ինֆորմացիային։ Բոլոր այն մարդիկ, ովքեր չտիրապետելով այդ հսկայական ինֆորմացիային սկսում են կարծիքներ հայտնել այսպես, այնպես, այնպես, դա ուղղակի ես համարում եմ անլրջություն։ Իրականությունն այն է, որ այո, այսօր, ինչպես ասում են, գեոպոլիտիկ պայքար է գնում։ Մենք տեսնում ենք մի բան, մի կողմից Եվրոպան եւ Ամերիկան ուզում են իրենց ազդեցության շրջանը մեծացնել, մյուս կողմից Ռուսաստանը փորձ է անում թույլ չտալ, որպեսզի ասենք իր շահերը ոտնահարվեն, որովհետև յուրաքանչյուր մոտեցում ՆԱՏՕ-ի մոտեցումը ռուսական սահմաններին, նախկին սովետական սահմաններին, դա Ռուսաստանը ընկալում է որպես իրեն համար վտանգ։ Հիմա թա ինչքանով է դա վտանգ, ինչքանով վտանգ չէ, դա թողնենք ուրիշ մեկ բացատրությանը, բայց իրականում էստեղ շահերի բախում է գնում, եւ այդ շահերի մեջ ասել թե ով է ճիշտը, իրականում երկուսն էլ ճիշտ չեն, որովհետև մղելով իրենց շահերից ելնելով, մղելով այս գեոպոլիտիկ պայքարը, ոտնահարվում է շատ ու շատ ժողովուրդների իրավունքներ, ոտնահարվում եւ մոռացության է տրվում շատ ու շատ ժողովուրդների այսպես շահեր, իրավունքներ, այն ամենը, ինչ կապահովեր այդ ժողովուրդների նորմալ կյանքը, սա շատ ցավալի երևույթ է։ Ինչ է կարծում Հայաստանը այս իրավիճակում, ինչպիսի դիրքորոշում պետք է որդեգրի։ Ես միանշանակ ասել եմ վերջերս լասի, որ Հայաստանի ամենալավ մոտեցումը այստեղ մեր երկրի, դա խելամիտ չեզոքություն պահելն է, որովհետև մենք չենք կարող առավել եւս չենք կարող խառնվել հենց մենակ նրա համար, որ մենք պետք է հասկանանք, որ իրականում եթե մեր ասածը կամ մեր արածը որևէ էական նշանակություն չի ունենալու հետագա ընթացքի վրա, ապա մենք ինչու պետք է բոբիկանանք եւ ներս մտնենք։ Հասկացաք, չէ՞, ասածս ինչի է։ Այսինքն, սիրելիներս, վերջապես հասկացեք, սա պետություն է, եւ պետությունը պետք է իր շահերով բանանի, ինչպես ժամանակին Անգլիայի վարչապետներից մեկը Պալմերստոնն ասում էր, Անգլիան չունի մշտական բարեկամներ եւ չունի մշտական թշնամիներ, Անգլիան ունի մշտական շահեր։ Այ մենք պետք է անկախ նրանից, թե որ բանը կողմում են գտնում, դիմադիր ենք, ընդդիմադիր ենք, թե արտախորհրդարանական ենք, մենք պետք է հասկանանք, որ բոլոր դեպքերում Հայաստանը չպետք է ունենա մշտական բարեկամներ եւ չպետք է ունենա մշտական թշնամիներ, պետք է ունենա մշտական շահեր, մշտական շահեր, որին անպայմանորեն կհետևի։ Այդ դեպքում մենք կզգանք, որ մենք դառնում ենք պետականամետ հասարակություն, դառնում ենք ազգային պետական մտածողության կրողներ, բոլոր այն ժողովուրդները, որոնք չեն անցել այս ճանապարհը եւ չեն դարձել պետականամետ ու չեն կրել ազգային պետական մտածողության գաղափարները, ի վերջո պատմությունը նրանց կուլ է տվել։ Այդ կար ավելի ճիշտ մամուլում գրվեց պարոն Ավտանյան, որ իշխանություն է Նիկոլ Փաշինյանը, այսպես հրահանգել է, որ պատգամավորները, իշխանության ներկայացուցիչները հնարավորինս լուռ մնան այս թեմայի հետ կապված։ Կա նման քիչ լուռ մնան, քիչ խոսեմ, լուռ մնան։ Ոչ, իմ այս խոսակցությունը հենց ապացույց է նրան, որ այդպիսի հրահանգ չի եղել, եւ ես կարծում եմ, որ ուզած այդ պատգամավոր, որը առաջնորդվում է իր խղճի եւ սրտի մտոկ եւ մտածում է իր երկրի շահերի մասին, կարող է եւ ելույթ ունենում է, եթե ինչ-որ մեկը եւ
որևէ մեկը պատգամավոր չի ցանկանում, ասենք, ասել, դա իր գործը պետք է նկատեք։ Այդպիսի հրանք չկա եւ չեր կարող լինել։ Գիտեք, որ քեզօգության պետք է պահպանի Հայաստանը։ Ես դրա կողմնակից եմ։ Այո, բայց տեսեք, Ռուսաստանի անդամակցության կասեցմանը Եվրախորհրդում Հայաստանը դեմ քվեարկեց։ Սա արդյոք դիրքորոշում չէ։ Դե գուցե, ես չեմ կարող ասել, դա կառավարության եւ վարչապետի որոշումն է։ Ես այն մարդկանց թվին եմ պատկանում, որ անկախ ամեն ինչից, եթե ես ազգային ժողովի պատգամավոր եմ, ես պետք է կանգնեմ իմ կառավարության կողքին, եւ թող ոչ մեկի մոտ այդ տպավորությունը չլինի, որ եթե, ասենք, վարչապետը կամ կառավարությունը սխալ որոշում է կայացնում, ես կկանգնեմ, ոչ։ Ես բոլոր դեպքերում ազատ մարդ եմ, եւ մինչեւ հիմա չի եղել որևէ դեպք, որ ես պաշտպանեմ սուտը, կեղծը։ Ես ունեմ իմ համար սկզբունք, սա իմ հայրենիքն է, եւ իմ գործողություններով երբեք չպետք է որևէ վնաս հասցնեմ իմ երկրին, երբեք, անկախ նրանից, թե դա ինչ վնաս կհասցնի ինձ, իմ ընտանիքին, կամ չգիտեմ էլ, որովհետեւ ինձանից վերև սա ինչ որ խոսքեր չեն, ես սիրում եմ ասել, որ իրական հայրենասիրությունը պետք է լինի կեցություն եւ ոչ թե կեցվածք։ Ես երբեք կեցվածքով չեմ ապրել, ես միշտ ապրել եմ կեցությամբ։